Մարզերից եկած մեր գործընկերներին, որոնք այստեղ են, այս շոգ եղանակին, համագումարի պաշտոնական մասը բաց ենք իմ ելույթից հետո, քանի որ լրագրողները մեր հարդելի պետք է հասցնեն այլ միջոցառումների մասնակցեն։ Համագումարի հարգելի պատվիրակներ, հյուրեր, 8 տարի առաջ այս օրերին մենք հիմնադրեցինք ռեֆորմիստների կուսակցությունը։ Այն ժամանակ մենք ապրում էինք բոլորովին ուրիշ Հայաստանում, որտեղ կար հայկական Արցախ, որտեղ Գանձասարում, Ամարասում, Ղազանչեցոցում և հարյուրավոր այլ եկեղեցիներում հնչում էր հայերեն աղոթքը, որտեղ աշխարի բոլոր հայերը իրենց երջանկությունն ու հպարտությունն էին վայելում։ Ունեինք երկու հաղթանակած ու կայացած պետություններ՝ իր թերություններով ու դեռևս չլուծված հարցերով հանդերձ։ Ունեինք ազգային հեղինակություն միջազգային բոլոր հարթակներում։ Ունեինք երաշխավորված անվտանգություն, ապագայի նկատմամբ հույս ու հավատ, միմյանց հանդեպ հանդուրժողականություն և միասնություն։ Այսօր մենք ապրում ենք պարտված, կապիտուլացված, Արցախը կորցրած, Արավիրքի դաժան հետքերը բոլորիս հոգիներում դաջված, առանց իրական դաշնակիցների, առանց վաղվա օրվա նկատմամբ անվտանգային երաշխիքի, ինքնիշխանություն նորեցող կորցնող, պառակտված ու տգիտությամբ իբրև թե կառավարվող բոլորովին այլ պետությունում։ Դա տարբեր մոլորակներ էին, տարբեր աշխարհներ, որոնք անհամեմատելի են այնպես, ինչպես նախկին դրախտը չես համեմատի այսօրվա դժողքի հետ։ Այնուամենայնիվ ունենք այն, ինչ ունենք, ու երևի թե այս ամենում ամենանվազ մեղավորներից է մեր կուսակցությունը, քանի որ դեռևս 16 թվականի հուլիսին մենք հայտարարեցինք, որ ռեֆորմիզմը դեմ է հեղափոխությունների միջոցով երկրի զարգացմանը, չնայած որ մեզ այն ժամանակ շատերն ասում էին, թե ուր է հեղափոխությունը, որին դուք դեմ եք։ Եկավ չարաբաստիկ 2018 թվականը, և մենք տեսանք, թե ուր է հեղափոխությունը, որտեղից է ներմուծվել, և ամենակարևորը, թե ինչպիսի աղետ և արհավիրք է իր հետ բերում այդ հեղափոխությունը։ Հիմա ակնհայտ է, թե ինչու էինք 16 թվականին կառուցվող ռեֆորմիզմը հակադրում քանդվող հեղափոխականության։ Մեր կուսակցությունը թեև փոքր, բայց եւ իր կուռ թիմով 18 թվականից սկսած երբեք չփոխեց իր կարծիքը, և անցնող 6 տարիներին մնաց անհաշտ ընդդիմություն գործող վարչախմբին, քննադատելով և պայքարելով իր հնարավորությունների սահմաններում։ 18 թվականին մենք մասնակցեցինք Երևանի ավականու ընտրություններին, բայց մարդիկ մեզ չընտրեցին, տրվեցին ամբոխային էյֆորիային և հայտնվեցին պոպուլիզմի ճիրաններում, որի արդյունքը ցավոք տեսանք։ 20 թվականին մենք սկսեցինք Ստոպ Նիկոլ շարժումը, որը ինչպես անվանումը, այնպես էլ թեզերը մինչև վերջերս տարբեր ընդդիմադիր խմբեր օգտագործում էին, ինչպես Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում։ Մենք եղանք առաջին քաղաքական ուժը, որը դերևս 2020 թվականի սեպտեմբերի 4-ին դուրս եկավ փողոց իշխանությունների հրաժարականի պահանջով, զգուշացնելով ինչ է սպասվում Հայաստանին և Արցախին։ Կրկին մեզ չէին լսում, դա էլ ցավոք կատարվեց ուղիղ այնպես, ինչպես և կանխատեսում էինք։ 2021-ին մենք չմասնակցեցինք ազգային ժողովի ընտրություններին, հասկանալով, որ առաջինը մեր ուժերը և ռեսուրսները չեն երիքի, և երկրորդը ընդդիմադիր դաշտում արդեն ձևավորված էին ֆավորիտներ, և սխալ կլիներ սեփական ցուցակով գնալ պայքարի։ Մասնակցել ենք և լավ ցուցանիշներ գրանցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում, ունենք ավականու անդամներ տարբեր համայնքներում։ 2022 թվականին փողոցային պայքարի ժամանակ առաջիններից ենք մասնակցել փողոցային տարբեր ակցիաների, պայքարելով և հավատալով այն լիդերներին, որոնք հարթակում էին, սակայն կրկին բան չփոխվեց։ Մենք գտնում ենք, որ այս 8 տարիները եղել են մեզ համար փորձությունների ժամանակահատված, և անցնելով այս ճանապարհը մենք հիմա ենք հասկանում, և հիմա մի կետում ենք, որ պետք է միասնական լինենք և չմնանք որպես դիտորդ, տեսնելով, թե ով է պատասխանություն վերցնում կամ նոր օրակարգ ձևավորում։ Այսօր մենք մտածում ենք, ինչ քայլեր ձեռնարկել, որպեսզի հաջողենք, և այդ քայլերից մեկը առաջիկա ազգային ժողովի ընտրությունների մասնակցությունն է։ Մենք մնում ենք հավատարիմ,
մեր սկզբունքին եւ վստահ ենք, որ Հայաստանում հեղափոխությամբ որևէ դրական բան չի փոխվելու։ Մենք ունենք լիարժեք հնարավորություն լուրջ հաջողություն գրանցել հաջորդ խորհրդարանական ընտրություններին որպես ընդդիմադիր քաղաքական թիմ։ Ռեֆորմիստների կուսակցությունը անհատների կուսակցություն է, բայց ոչ երբեք մարդ կուսակցություն։ Մեզ մեղադրում են, որ մենք ռեֆորմիստ ենք, բայց դեռ որևէ ռեֆորմ չենք արել, մոռանալով, որ մենք երբեք իշխանության մաս չենք եղել։ Ինչ ռեֆորմ առանց իշխանության։ Հիմա եկել է ժամանակը լայն տարածում տալու մեր գաղափարներին, հիմնելու կառույցներ Հայաստանի բոլոր անկյուններում եւ ասելու մեր խոսքը մեր ընտրողին։ Հայաստանում քաղաքական վակուում է, բայց ինչպես ասում են, սուրբ տեղը դատարկ չի մնա, եւ ռեֆորմիզմը կգա փոխարինելու հեղափոխականությունը, արկածախնդրությունը, անկայունությունը, ատելությունը եւ անհամերաշխությունը։ Մենք դեմ ենք քաղաքական դաշտում անձնական վիրավորանքներին, ընտանիքի քաղաքական թիրախավորմանը։ Մենք կողմ ենք առողջ եւ պրագմատիկ քաղաքականությանը։ Մենք մեծ ուշադրություն ենք դարձնելու շարքային մարդու բարեկեցության խնդիրներին։ Դա է բոլոր փոփոխությունների շարժիչ ուժը։ Ցավոք 21-րդ դարում վեհ գաղափարներով մարդկանց չես օգնի, չես լուծի նրանց օրհասական խնդիրները։ Մարդիկ վերջապես ուզում են անվտանգ ապրել, արժանապատիվ կերպով եւ լավ ապրել։ Մենք պատրաստ ենք տալ այդ բանաձևերը։ Մեր կուսակցությունը մասնակցելու է ազգային ժողովի ընտրություններին եւ ակնկալում է մեր գաղափարակից քաղաքացիների վստահության քվեն ստանալ։ Այլ ճանապարհներ չկան քաղաքական իշխանության ձևավորման համար։ Հակառակը պնդողները եւս մասնակցելու են այդ ընտրություններին եւ փորձելու են մտնել խորհրդարան։ Անկախ նրանից, թե այսօր ինչ են ասում, մենք ազնիվ ենք եւ բաց մեր համակիրների առաջ։ Մենք չունենք կարծիք արտահայտելու եւ այդ կարծիքի համար պայքարելու որևէ արգելք։ Մեր դռները բաց են բոլոր պրագմատիկ մարդկանց համար, ովքեր քաղաքականությունը հեքիաթից իրոք տարբերում են։ Հայաստանին անհրաժեշտ են լուրջ բարեփոխումներ, առանց ցնցումների ներքին կայուն վիճակ, զարգացում եւ առաջընթաց։ Հայաստանին անհրաժեշտ է ներկայանալի նոր ղեկավարություն, որը աշխարհին կներկայացնի իրոք բարեփոխված Հայաստան։ Հայաստանի քաղաքացին արժանի է լավ ապրելու, առողջ եւ անվտանգ կյանք ունենալու։ Պատերազմների ու զրկանքների, անկայունության եւ աշխարհակաղակական պայքարների հորձանուտում հայտնված Հայաստանը պետք է կրկին վերածվի եւ կրկին վերածնվի դառնալով հեղինակություն վայելող ուժեղ տնտեսությամբ եւ անվտանգությամբ երկիր։ Մենք հավատում ենք, որ դա հնարավոր է։ Մենք միասին պետք է անցնենք այս ճանապարհը, եւ եթե պատրաստ եք, ի գործ։